Նելով խելագարության կան խավարկածը, այդպիսի բաներ լինում են, պատմության մեջ շատ են եղել դեպքեր, որ պատերազմ սկսելը խելագարություն է եղել, բայց պատերազմը սկսվել է, հիմա ես ասում եմ, եթե դա հիմք ընդունենք, որ հնարավոր է, որ Ադրբեջանի իշխանությունները խելագարվել են, նրանք կարող են պատերազմ սկսել, լայնամասշտակ պատերազմի մասին է խոսքը, որովհետև պատերազմի դեպքում առնվազն այն հայտարարությունները, որ եղան Եվրոպայում, դրանից առաջ եղել էր ՕԴԿԲ-ում եւ այսպես ասենք Եվրազիական միությունում, դրանից հետո պատերազմ սկսել, խախտել զինադադարի ռեժիմը Ադրբեջանի համար կարող է լինել կործանարար, այսինքն եթե հիմա մենք փաստի առաջ ենք կանգնած, որ վերանայվել է 21 թվականին դեռևս 1921 թվականին կնքված ռուս-թուրքական պայմանագիրը Ղարաբաղի, լեռնային Ղարաբաղի հարցում, Արցախի հարցում, դա վերանայվել է, ուղիղ 70 տարի հետո պատերազմի հետևանքով, Ադրբեջանի սկսած պատերազմի հետևանքով այդ պայմանագրի այդ հատվածը, Արցախի հատվածը վերանայվեց, որովհետև դա ռուս-թուրքական, ադրբեջանա-հայկական ձևաչափից դուրս եկավ, դարձավ միջազգային պրոբլեմ, այսինքն Մինսկի խումբ ձևավորել նշանակում է, որ այն պայմանագրերը, որի հիման վրա այդ Կավբյուրոյի որոշում, Միկոյանի որոշում, Ձերժինսկու, Ստալինի, բոլոր որոշումները չեղյալ համարվեցին եւ սկսվեց նոր ձևաչափ, Հելսինկյան ակտի ձևաչափը, այսինքն բոլոր վիճելի տարածքների լուծման ձևաչափը Հելսինկիում դրված է, դա սահմանների անձեռնմխելիությունն է, ժողովրդների հավասարության եւ ինքնորոշման իրավունքը բռնության սպառնալիքի արգելումը, այսինքն մտավ դրա տակ, դա կործանարար էր, Ադրբեջանը շատ ավելի խելացի կլիներ, եթե վարվեր հենց այդ սկզբունքով, այսինքն պատերազմ չհրահար էր Հայաստանի հետ։ Ես կարծում եմ, որ նույն բանաձևը կաշխատի նաև հիմա, Նախճեվանի հարցը կդրվի։ Ես կարծում եմ, որ հենց որ պատերազմ սկսվեց, Ադրբեջանը կկործնի Նախճեվանը, որովհետև ռազմական պոտենցիալը Ադրբեջանի բավարար չէ 2-3 պատերազմ հաղթելու համար, Հայաստանը կհաղթի այս պատերազմում։ Ասեմ, ինչ կարող է եւս զսպանակ լինի, դա արդեն վերին աստիճանի պրագմատիկ դաշտում, դա կոչվում է BP, British Petroleum, այսինքն այնքան, ինչքան որ British Petroleum ունի այնտեղ շահեր, որոնք որ հավասարազոր են մեր Բրիտանիայի ազգային շահերի, մենք կարող ենք ասել, որ դա զսպանակներից մեկն է, որը կարող է պահել, բայց քանի որ հաշվի առնելով, ինչպես որ ասվեց արդեն, այն տրամաբանությունից շատ հեռու եւ միջև անգամ առողջ մտածելակերպից շատ հեռու այն ինչ որ տեղի ունենում այսօր ադրբեջանական վերնախավում, կարելի է հստակեցնել, ինչքան էլ մենք ինչ ասում ենք, որ փորձերը խոցելու մի որևէ ուղղությամբ, որևէ շատ մարդկային առումով անգնահատելի, բայց ռազմական առումով չնչին ինչ-որ գործողություններ անել, Ադրբեջանը կարող է դա անել։ Արդյոք Հայաստանը այդ ժամանակ հետևի այն խորհուրդներին, որոնք տալիս են հիմնականում ռազմական փորձագետները, որ պետք է հասցվի ասիմետրիկ հարված հենց այն վայրերին, որտեղ չի սպասվում, որևհետև տվյալ դեպքում, այն ինչ որ մենք Նախճեվան ենք ասում, դա Ադրբեջանի վերջին կարծես թե փորձերից մեկն է ուղղակի ներքաշել Հայաստանը այդ հակամարտության մեջ, որպես ուղղակի Հայաստան, ոչ թե Արցախի շուրջ, ինչը միջազգային հանրության մեջ շատ չի դիտարկվելու որպես նորություն, պարզապես որպես շարունակություն։ Քիչ է Հայաստանը ուրեմն եղել է այն մի սահմաններում, հիմա էլ հայտնվել է այստեղ որպես ագրեսոր, հույսը Ադրբեջանի դա է, ներգրավելով Հայաստանին ինչ-ինչ ձևերով Նախճեվանի սահմանով ուղիղ հակամարտության մեջ, ուզում է ստեղծել Հայաստանի պատկերը որպես ամբողջական, ամբողջովին
ագրեսոր պետություն, որը բոլոր ուղղություններով փորձում է խոցել Ադրբեջանը։ Կարելի է դրան վերջը դնել, թե ոչ, ես ողջունում եմ վարչապետի վերջի ասացները Բրյուսելում, որ ակնկալվում է բոլոր դեպքերում ավելի հստակ արձագանք եվրոպական առնվազն հաստատությունների կողմից, կամ պետք է հասկանանք, թե ինչ է տեղի ունենում, կամ մնացածը ուղղակի կոմպլիմենտի նման բան է Հայաստանի հանդեպ։ Դա բավականին պարզ հնչեց։ Կլինի փոփոխություն այդքան արագ, ես ինքս չեմ կարծում։ Որևէ դեմագոգիա չկա, ես կարծում եմ, որ երկու ստեկ շատ հետաքրքիր ուղերձներ էին Նիկոլ Փաշինյանի վարքագիծը, ես համարում եմ գերազանցիկ ժողովրդի, գերազանցիկ հասարակության ներկայացուցիչ։ Այն ինչ որ տեղի ունեցավ մեկ ամսվա կամ մի քանի ամսվա ընթացքում Հայաստանում, հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները գերազանցիկի ատեստատ ստացան, այն հեղափոխություն կոչվածը, այդ համազգային շարժումը, որ տեղի ունեցավ Հայաստանում, Հայաստանում տեղի ունեցավ ինչ, կեցցե դեմոկրատիան, կեցցե ազատությունը, մենք բոլորս, ես կարող եմ համեմատել դա անկախության ռեֆերենդումի հետ, երբ 2,40,000 քաղաքացի կողմ քվեարկեց Հայաստանի անկախությանը, դեմ գնաց իմպերիային 10,000 հոգի դեմ։ Այս այդպիսի, տեսեք, այդպիսի ռեֆերենդում ստացած Նիկոլ Փաշինյանը ներկայացավ այդ հրաշալի մանդատով, տեսեք ինչ ժողովուրդ եմ ես ներկայացնում, իսկ իրեն վարքագիծը, ես կարծում եմ, որ շատ սազում էր այդտեղ, անմիջա, ոչ կենտրոնականի, ոչ ռոմանո-գերմանական վարքագիծը, այսինքն արևելյան Եվրոպայից մեկը եկավ մորուքով, հենց այդպես անմիջական, եւ այլն, եւ նախ եւ առաջ ասեց, դուք գիտեք ես ում եմ ներկայացնում, ու ասեց, որ դուք ձեզ ճիշտ չեք պահում, անհրաժեշտության դեպքում, որպես դաշնակիցներ դուք մեզ լքում եք, այ ինքը դա ասեց, որ ասեց, դուք մեզ կանոնավոր ձևով լքել եք մինչև հիմա, դրա համար չափավորեք, կամ մեզ մի ոգևորեք, նրա ասածը դա է, կամ մեզ մի ոգևորեք, թողեք, որ մենք մեր հարցերը լուծենք իրականությունում, տեղի իրադրությանը համապատասխան, կամ եթե ոգևորում եք, ուրեմն դա դարձրեք նյութականացրեք, ասում են դիրքային լինելու է պես հակադրություն, այդպես ասեմ, Հայաստանի վարչապետ կամ Հայաստանը եւ եվրոպական որոշ հաստատություններ, կամ դա փաստորեն կարող են բերել շատ մեղմ ձևով արդեն նրան, ինչի ևս հնչեցվել է հայկական կողմից, որ այո, սեղանի վրա դրված են այսօր մի փաթեթ, եւ այո, կարելի է ինչ-ինչ, այո, նախապայման, այսինքն վերջ դնել այդ բոլոր սպառնալիքներին կամ սպառնալիքները հնչեցնելուն եւ այլ, դրանից հետո խոսել կոմպրոմիսի մասին, այսինքն դա Եվրոպայի հմուտ, այն այսպես կոչած մեղ, soft ուժի կիրառումն է, որի հետ գործը ունենալու Հայաստանը, այսինքն Հայաստանին չեն ասելու, ոչ դու ճիշտ ես, ասելու են, արի այո, դուք ճիշտ եք, բայց ահա եկեք այսպես, հիմա այստեղ որն է ելքը բոլոր դեպքերում, էլի պետք է կրկնեմ, փորձագետները Հայաստանում եւ Արցախում, ես համոզված եմ եւ միջև անգամ ծանոթ եմ, ունեն այն նոր մոտեցումների փաթեթ, ասենք, թե սկզբունքներ ասենք, որոնք այսօր դեռ չեն տեղափոխվել դիվանագիտական հարթություն, Հայաստանի դիվանագիտական հարթություն, այսինքն այն գործիքակազմը, որ փորձագետների անշուշտ շատ զգուշավոր, բայց հստակ ձևավորված նոր մոտեցումները, որևէ գործը այսպես գործիքակազմ չունեն, առայժմ ես չեմ տեսնում, որոնցով որ կտեղափոխվեն դիվանագիտական լեզվի, դիվանագիտական հարթության վրա, սա է խնդիրը, արդյոք լուծելի է, այո, ցանկացած խնդիր, եթե ունի ձևակերպում, ունի եւ լուծում, դա շատ կարևոր աքսիոմներից մեկն է, ընդհանրապես գիտության մեջ խնդիրը դնում ես, խնդիրը լուծում ես, ինչպես պետք է դա լուծվի, կարող եմ արտահայտել իմ փոքրինչ կամ հարցի ձևով, կամ
ինչ չհասկանալը։ Ես չեմ տեսնում, որ իշխանությունները օգտվեն այդ փորձագետների իմացությունից, փորձագետների առաջարկությունից։ Այսինքն կարծես թե առայժմ իշխանությունները փորձում են, այո, փորձում են իրենք իրենց, այսպես ասած, ուժերով դա լուծեն։ Ես կարծում եմ ոչ միայն հայաստանյան փորձագետներին պետք է ընդգրկել, այլ միջազգային